Պաշտոնական Թբիլիսին կտրականապես հերքում է ադրբեջանական մամուլում եւ Վրաստանի ընդդիմադիր որոշ շրջանակներում հնչող պնդումները, որոնց համաձայն Ռուսաստանն օգտագործում է երկրի տարածքը Հայաստանին սպառազինություն եւ ռազմական տեխնիկա մատակարարելու համար։ Այս հայտարարությունները հնչեցին Թբիլիսիում շրջանառվող այն լուրերինի պատասխան, թե Ռուսաստանն իբր մտադիր է մոտ ապագայում Վրաստանի տարածքով 300 ռազմական բեռնատար ուղարկել Հայաստան։ Վրաստանի վարչապետի միջազգային հարցերով խորհրդական Ռակլի Չիկովանի ընդմամբ, սակայն այդ տեղեկությունները տարածվում են վրացական որոշ ընդդիմադիր շրջանակների կողմից հստակ նախընտրական նպատակներով։ Թումցես ամծուխարոտ ես არ არის პირველი შემთხვევა, როდესაც Կարող սրտի սա առաջին դեպքը չէ, երբ կոնկրետ կուսակցության ազդեցության տակ գտնվող դրատվամիջոցները տեղեկատվություն են խեղաթյուրում փորձելով այն ներկայացնել իրենց շահավետ լույսի ներքո։ Վրաստանը եւ Ադրբեջանը ռազմավարական գործընկերներ են եւ Թբիլիսիի տեսակետը շատ հստակ է Կովկասում խաղաղությունն այլ ընտրանք չէ։ Ունի հայտարարում էր Վրաստանի կառավարության պաշտոնական ներկայացուցիչը։ Սակցական լրատվամիջոց ասելով Չիկովանին նկատի ուներ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի կողմնակիցների տեսակետները ներկայացնող մթավարի արխիվի հեռուստաընկերությունը։ Այդ հեռուստաալիքը անցած շաբաթ լայնորեն տիրաժավորեց ադրբեջանական հաքին ազգայքի հրապարակումը, որի համաձայն Հայաստանը Սերբիայից սպառազինություն է գնել այն Երևան հասցնելով Վրաստանի տարածքով։ Այժմ էլ ահա ընդդիմադիր լրատվամիջոցը Պնդում է, թե Ռուսաստանը Հայաստանին կամազ մատնի շիբեռնատարներ է առաքելու, որոնք կարող են որպես համազարգային գրակի գրադ համակարգերի պլատֆորմ ծառայել։ Ցարիել ծառազը դադգմուլի 5 ֆորմիսականի գրադի համակարգի էլեմենտի նամդուլա տարած։ Հեռուստաընկերությունը նաև պնդում էր, թե կարողացել է պարզել այն տրանսպորտային ընկերության տվյալները, որին իբր պատվիրվել է բեռնատարների փոխադրումը։ Մթավարի արխին, սակայն, չի հստակեցնում, թե ինչ կարիք կա Ռուսաստանից Հայաստան բեռնատարներ փոխադրելու համար վրացական տրանսպորտային ընկերություն վարձել։ Թբիլիսի անկախ փորձագետները Սաակաշվիլիի կողմնակիցներին պատկանող հեռուստաալիքով տարածվող այս տեղեկությունների հանդեպ խիստ թերահավատ վերաբերմունք են ցուցաբերում։ Վերլուծաբանները նախիշեցնում են, որ ռուսական սպառազինության տարածքի փոխադրումները Վրաստանի տարածքով օրենսդրորեն արգելված են։ Ավելին, վրացական օրենսդրության համաձայն երկրի տարածքով ցանկացած պետությունում արտադրված սպառազինություն փոխադրելու դեպքում հարկավոր է Վրաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական թույլտվությունն առաքվող ապրանքի մանրամասն նկարագրությամբ։ Հայաստանի տարածքում է գտնվում ռուսական ռազմաբազան եւ Հայաստանն այնտեղ կարող է այնքան զենք ու զինամթեր գնել, որքան ցանկանում է։ Դա շատ ավելի հեշտ է եւ էժան, քան այդ ամենը Հայաստան հասցնելն, ասենք, Սերբիայից։ Այնպես որ կարծում եմ, այս տեղեկատվությունն անդրամաբանական է, ելչ ասած այդ տեղեկատվության աղբյուրի դեղին համբավի մասին։ Ազատություն ռադիոկայանի վրացական ծառայության հետ զրույցում նշում էր քաղաքագետ Թորնիկե Շարաշենիձեն։ Քաղաքագետի խոսքով, ի դեպ, այդ բոլոր մեղադրանքները մեջբերում զառանցանք են, որոնց արդիվ անգամ Բաքվում Վրաստանի դեսպանից Ադրբեջանի իշխանությունները որևէ բացատրություն չեն պահանջել։ Անցած շաբաթավերջին Բաքվից հնչող պաշտոնական դժգոհությունների բացակայության մասին էր խոսում նաև Վրաստանի վարչապետ Գեորգի Գախարյան, չերքելով սակայն, որ ինչ որ բեռնատարներ այնուհանդերձ եղել են։ Ջերեգերթի ես արիս մխոլոդը, մխոլոդը մեդիի դգարցելեբուլի ռաղաց, դա ուզուստեբուլի ինպորմացիա։ Հրատվամիջոցներում տեղ գտնող այդ հրապարակումները հիմնված են ոչ ճիշտ տեղեկատվության վրա։ Դուք տեսել եք համացանցում հրապարակված լուսանկարները, դրանցում պարզապես բեռնատարներ են պատկերված առանց որևէ սպառազինության։ Հավատացնում եմ ձեզ, այս ամենը հետաքրքրություն կներկայացներ միայն մի դեպքում, եթե Թբիլիսի և Բաքվի միջև այս արդիվ քննարկումներ ծավալվեին։ Ներկա իրավիճակում, սակայն, կարող եմ միայն ասել, որ Վրաստանի և Ադրբեջանի ռազմավարական գործընկերությունը ոչինչ չի սպառնում, հայտարարում էր Վրաստանի վարչապետը։